Հայլույս սիրելի աշակերտներ, հուսով ամենք տալ ողջ առողջ եք, աստված ձեզ տող բահե բահբանե ձեր ընտանիքներուն հետ, ամբորձանք մնաց, և դա աստված, որ շուտով դարին չավարդած կոնե գրգին անգամ հանդիպինք, իրար պատվինք, իրար ողջակուրվինք, և երբեք չհուսադիք ձեր կյանքի մեջը, նեղություններ, դժվարություններ գրնանը լան, բայց կյանքը ավելի թանկ է, կյանքը ավելի սուղ է, ադրամար փառք տվեք Աստուծո, որ դուք և ձեր ընտանիքները ողջ և առողջ եք։ Քանի որ երկուշաբթի առավոտ է, Սպարտան Թայմ է, եկեք սիրելներ միասին աղոտք բարձրացնենք Աստուծո։ Ես հիմա Պասադինայի Սուրբ Նիկոլ Լուսավորիչ եկեղեցվո մեջն եմ, և ինչպես գտեսնեք Խորանին ետևը, դեր Իսուս Քրիստոսի հարության պատկերն է, նոր կծակրված, նոր իկոնն է, թող Հիսուս իր հարության զորությամբ օրհնեցես բոլորդ։ Հանուն հոր և օրդվո և օգվույն Սրբո, ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, եղիցին գամք քո, որպես հերգինս և հերգինի։ Ըզհաց մեր հանաբազորդ դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որպես և մեկ թողունք մերոց զբարդաբանած, և մի դանիր ըզ մեզի փորձություն, այլ փրկյա ըզ մեզի չարեն, զիկո է արքայություն և զորություն և փառք Հավիդյանս Հավիդենից, ամեն։ Աստուծո օրհնանքը ձեր բոլորին հետ է լա, առողջ մնացեք, ժպիտով մնացեք, բարի օր ձեր բոլորին։